Կենդանի ձայնադարան։ Կենդանի ձայնադարանի այսօրվա հյուրը Հայաստանի Հանրային ռադիոընկերության Սայատնովա աշուական երգի վաստակավոր անսամբլը Աշուխ Հավասի երգերի գեղեցիկ փնջով։ Աշուխ Հավասին 20-րդ դարի մեր մեծ աշուխներից, երևելիներից մեկն է, որը ծնվել է 1896 թվականին Ջավախքի Այազմա գյուղում, մանկությունից զրկվել է տեսողությունից և ամբողջ կյանքը ապրել է արևի լույսին կարոտ։ Հավասու երգերը տարածված են ամենուրեք և Հայաստանում, և համայն աշխարհով մեկ սփռված հայության մեջ ու սիրված են։ Հավասին 1942 թվականից տեղափոխվում է Երևան, որտեղ շարունակում է իր ստեղծագործական կյանքը, և 1971 թվականից ես երջանկություն եմ ունեցել առնչվելու մեր մեծ, մեծ անուն Աշուխ Հավասու հետ։ Այսօրվա ծրագիրը մի փունջ է նրա գեղեցիկ երգերից, որով ներկայացնում ենք ձեզ։ Բարի վայելում։ Kes et aspita, kes mazas.
իմ սազը քեզ հետ ասպիտակեց մազըս խոս իմ սազը
մութնել չալսեց հավասուս երկին, այի տերին նաման էր պանջերը ձերքին, յարս բաղ են գնած կուրս կվարդերով, աչկաս լան են մնած զիրտս Yeah.